Ողջույն, ձեր հետ այսպերքն է։ Հոլոգրաֆիկ տիեզերքի վարկածը և քվանտային մեխանիկայի հեղաթյուրումը տարածվել են փիլիսոփայական իդեալիզմի կողմնակիցների շրջանում, ովքեր փորձում են օբյեկտիվ նյութը փոխարինել վերացական հասկացություններով։ Այս տեսանյութում մենք կուսումնասիրենք, թե ինչու տիեզերքը հոլոգրամա չէ, այլ իրական նյութական համակարգ է, և ինչպես են քվանտային ֆիզիկայի իդեալիստական մեկնաբանությունները աղավաղում գիտությունը։ Բաժանորդագրվեք այսպես կարիքին և մենք սկսում ենք։ Նախ հասկանանք, թե ինչ է հոլոգրամը։ Հոլոգրամը ելաչափ պատկեր է, որը ստեղծվում է լազերի միջոցով։ Ի տարբերություն սովորական լուսանկարների, հոլոգրամը պահպանում է տեղեկատվություն խորության և ծավալի մասին, ուստի այն իրական առարկայի տեսք ունի։ Բայց սա ընդամենը օպտիկական էֆեկտ է, այլ ոչ թե տիեզերքը նկարագրելու միջոց։ Հոլոգրաֆիկ տիեզերքի վարկած, մեկնաբանման սխալ։ Հոլոգրաֆիկ տիեզերքի վարկածը նշում է, որ ելաչափ տարածության մասին բոլոր տեղեկությունները կարող են կոդավորվել երկչափ սահմանի վրա։ Այն մաթեմատիկական մոդել է, որն առաջացել է տեսական ֆիզիկայում սև խոհոչների ուսումնասիրությունից և հոլոգրաֆիայի սկզբունքից։ Սակայն այն հաճախ մեկնաբանվում է ոչ թե որպես հաշվարկների համար հարմար գործիք, այլ որպես տիեզերքի իրական կառուցվածքի նկարագրություն, ինչը հանգեցնում է լուրջ սխալների։ Հիմնական խնդիրն այն է, որ հոլոգրաֆիկ վարկածը ֆիզիկական տեսություն չէ, այլ մաթեմատիկական հասկացողություն է։ Այն հարմար է տեսական ֆիզիկայի որոշ գործընթացներ նկարագրելու համար, բայց չի տալիս ապացույցներ, որ մեր տիեզերքն իսկապես հոլոգրամա է։ Գիտության հանրահռչակողները և որոշ ֆիզիկոսներ հակված են շատ հեռուն գնալ մաթեմատիկական աբստրակցիաները վերածելով ֆիզիկական իրականության։ Նրանք փոխարինում են հասկացությունները, ստեղծելով պատրանք, որ աշխարհն իսկապես երկչափ է, և այդ ծավալը պատրանք է, որը նման է հոլոգրաֆիկ էֆեկտին։ Բայց ի տարբերություն իրական հոլոգրամի, որը նյութական օբյեկտ է, ֆիզիկական տիեզերքը նման անալոգիա չունի, և դրա հոլոգրաֆիկության մասին պնդումը փորձնականորեն չի հաստատվում։ Իրականում մոդելի մաթեմատիկական հարմարավետությունը չի նշանակում նրա ֆիզիկական իրականություն։ Գիտության պատմությունը տեսել է շատ գեղեցիկ մաթեմատիկական հասկացություններ, որոնք ի վերջո փորձնականորեն չեն հաստատվել։ Հետևաբար, հոլոգրաֆիկ տիեզերքի վարկածը մնում է ոչ այլ ինչ, քան վարկած, և հիմքեր չի տալիս ենթադրելու, որ ելաչափ աշխարհը պարզապես տեղեկատվության պրոյեկցիա է երկչափ տարածության վրա։ Իսկ դուք ինչպես եք կարծում, ինչու են խեղաթյուրում գիտությունը որոշ փիլիսոփաներ, իրենց իդեալիստական գաղափարները տարածելու համար։ Գրեք ձեր կարծիքը մեկնաբանություններում, իսկ մենք շարունակում ենք։ Ինչպես քվանտային մեխանիկա դարձավ միստիցիզմի զոհ։ Քվանտային մեխանիկան գիտության պատմության ամենաճշգրիտ և ապացուցված տեսություններից մեկն է, սակայն իր մաթեմատիկական բարդության և ոչ ճիշտ մեկնաբանության պատճառով այն հաճախ դառնում է ենթադրությունների առարկա։ Իդեալիստներն ու միստիկ հակում ունեցող ժողովրդականացնողներն այն օգտագործում են հակագիտական գաղափարներն արդարացնելու համար՝ իրականություն ստեղծող գիտակցությունից մինչև քվանտային բանականություն։ Հիմնական սխալներից մեկը Հայնզելբերգի անորոշության սկզբունքի խեղաթյուրումն է։ Այդ սկզբունքը միայն ասում է, որ կա որոշ պարամետրերի, օրինակ մասնիկի դիրքի և իմպուլսի, միաժամանակյա չափման ճշգրտության հիմնարար սահման։ Սակայն դա չի նշանակում, որ մասնիկը չկա չափումից առաջ, կամ իրականությունը սուբյեկտիվ է։ Դա խոսում է համակարգի վերաբերյալ մեր գիտելիքների մասին, ոչ թե բուն համակարգի բնույթի մասին։ Մեկ այլ տարածված սխալ է ալիքի ֆունկցիայի կոլապսի սխալ մեկնաբանումը։ Ոմանք պնդում են, որ հենց դիտորդն է առաջացնում կոլապսը, սակայն իրականում չափման գործընթացը կապված է մասնիկի փոխազդեցության հետ մակրոսկոպիկ օբյեկտի սարքի հետ։ Փենրոուզը և քվանտային գիտակցության այլ ջատագովները շահարկում են այս թեմայի շուրջ, ներկայացնելով կեղծ գիտական գաղափարներ, որ գիտակցությունը ինչ-որ կերպ ազդում է քվանտային գործընթացների վրա։ Այնուամենայնիվ, ոչ մի փորձարարական հետազոտություն չի հաստատել գիտակցության և քվանտային մեխանիկայի միջև կապը։ Քվանտային էֆեկտները չեն ապացուցում իդեալիզմը։
Այն ընդհակառակը հաստատում է նյութի օբյեկտիվությունը։ Դրանք կապված չեն դիտորդից։ Քվանտային մեխանիկան մնում է օբյեկտիվ գիտության մի մասը, որը հիմնված է նյութական փոխհաստեցությունների վրա և կարիք չունի միստիկ բացատրությունների։ Միկրո-մակրո սահմանային խնդիր իրականության ճեղքում չկա։ Իդեալիստները հաճախ պնդում են, որ քվանտային աշխարհը և դասական աշխարհը ենթադրաբար սկզբունքորեն տարբեր են և հետևաբար նրանց միջև կա ինչ-որ անջրպետ։ Նրանք փորձում են դասական ֆիզիկան ներկայացնել որպես հնացած մի բան, իսկ քվանտային մեխանիկան որպես հեղափոխություն, որն ամբողջությամբ փոխել է իրականության մեր պատկերացումները։ Այնուամենայնիվ, սա կոպիտ սխալ է, որը հիմնված է քվանտային երևույթների բնույթի թյուրիմացության վրա։ Փաստորեն, միկրոաշխարհի և մակրոաշխարհի միջև սահման չկա։ Դասական ֆիզիկան մեծ մասշտաբներով քվանտային օրենքների մոտավոր նկարագրությունն է։ Բոլոր մակրոօբյեկտները բաղկացած են տարրական մասնիկներից, որոնք ենթարկվում են քվանտային մեխանիկայի օրենքներին։ Այս դեպքում առանձին մասնիկներից խոշոր համակարգեր տեղափոխվելիս քվանտային էֆեկտները միջինացվում են, ինչը հանգեցնում է աշխարհի դասական պատկերի առաջացմանը։ Հիմնական մեխանիզմը, որը բացատրում է մակրոմակարդակում քվանտային էֆեկտների անհետացումը, ապակոհերենտությունն է։ Այն ցույց է տալիս, որ քվանտային համակարգի փոխհաստեցությունը իր միջավայրի հետ ոչնչացնում է վիճակների սուպերպոզիցիան, հանգեցնելով չափման որոշակի արդյունքի։ Սա նշանակում է, որ ոչ թե գիտակցությունն է ընտրում իրականությունը, այլ օբյեկտիվ ֆիզիկական գործընթացները անտեսանելի են դարձնում քվանտային էֆեկտները մակրոմակարդակում, սակայն դրանք կարելի է ուսումնասիրել սարքերի օգնությամբ անուղղակի մեթոդներով։ Այսպիսով բնության մասին մատերիալիստական տեսակետը մնում է անփոփոխ։ Ֆիզիկայի օրենքներն օբյեկտիվ են և մարդը բացահայտում է դրանք, ոչ թե ստեղծում։ Մարդը որպես դիտորդ։ Իդեալիզմի հիմնական սխալներից մեկն այն գաղափարն է, որ մարդը իբր իրականություն է ստեղծում իր գիտակցությամբ կամ դիտարկմամբ։ Սա հանգեցնում է անհեթեթ եզրակացության, որ առանց դիտորդի աշխարհը գոյություն չունի։ Իրականում մարդը ոչ թե աշխարհի ստեղծողն է, այլ նրա արդյունքը, որը ձևավորվել է էվոլյուցիայի ընթացքում բնության օբյեկտիվ օրենքների ազդեցության տակ։ Մարդու զգայարանները հարմարեցված են մակրոաշխարհի ընկալմանը, մեծ օբյեկտների աշխարհին, որտեղ գերիշխում են դասական ֆիզիկայի օրենքները։ Մենք չենք տեսնում առանձին ատոմներ կամ ալիքային ֆունկցիաներ, քանի որ էվոլյուցիան չի պահանջում դրանք գոյատևման համար։ Սակայն գիտության զարգացման հետ մեկտեղ մարդը ստեղծել է սարքեր, որոնք թույլ են տալիս ուսումնասիրել միկրոաշխարհը և մարդու զգայանների համար անհասանելի երևույթները։ Կարևոր է հասկանալ, որ ցանկացած չափիչ սարք մակրոօբյեկտներ են, որոնք լիովին ենթարկվում են դասական ֆիզիկայի օրենքներին։ Քվանտային փորձերն իրականացվում են ոչ թե մաքուր գիտակցությամբ, այլ ատոմներից և մոլեկուլներից պատրաստված սարքերի միջոցով։ Իդեալիստների սխալն այն է, որ հաշվի չեն առնում, որ մակրոաշխարհի սարքերը ևս բաղկացած են փոքրագույն մասնիկներից և իրենց ազդեցությունը ունեն միկրոերևույթների վրա և հակառակը, քվանտային երևույթները իրենց հետքը թողնում են մակրոաշխարհում, այդ թվում չափիչ սարքերի վրա, որոնց շնորհիվ կարողանում ենք ուսումնասիրել միկրոաշխարհում կատարվող գործընթացները։ Այսպիսով մարդը ոչ թե քվանտային աշխարհի ստեղծողն է, այլ դրա հետազոտողը։ Նա օգտագործում է մակրոօբյեկտներ, սարքեր, միկրոաշխարհի օրենքներն ուսումնասիրելու համար, սակայն այդ օրենքներն իրենք գոյություն են ունեցել մարդկանց հայտնվելուց շատ առաջ և կախված չեն մարդկանց գիտակցությունից։ Հոլոգրաֆիկ տիեզերքը փիլիսոփայական շահարկում է ոչ թե գիտություն։ Հոլոգրաֆիկ տիեզերքի վարկածը չնայած առաջանաչվել է գիտության մեջ իր ժողովրդականությունը, բայց այն մնում է միայն մաթեմատիկական մոդել և ոչ թե հաստատված փաստ։ Ավելին, այն որպես իրական աշխարհի նկարագրություն մեկնաբանելու փորձերը հանգեցնում են ոչ թե գիտության, այլ փիլիսոփայական իդեալիզմի, որը ձգտում է օբյեկտիվ նյութը փոխարինել վերացական կաթույցներով։ Հոլոգրաֆիկ մոտեցման հիմնական սխալը մաթեմատիկական բանաձևերը որպես ֆիզիկական իրականություն ներկայացնելն է։ Բանաձևերը և հավասարումները ճանաչողության գործիք են, այլ ոչ թե բուն աշխարհի էությունը։ Եթե մաթեմատիկական մոդելը հարմար կերպով նկարագրում է որոշ երևույթներ, օրինակ սև խոհոչների վարքագիծը, դա չի նշանակում, որ ամբողջ աշխարհը հենց այդպես է կառուցված։ Իդեալիստները հաճախ օգտագործում են հոլոգրաֆիկ վարկածը որպես փաստարկ այն գաղափարի համար, որ նյութը
տեղեկատվություն է կամ ամեն ինչ գրված է իրականության եսրին։ Բայց տեղեկատվությունը միշտ նյութի սեփականություն է, այլ ոչ թե դրա փոխարինումը։ Տեղեկատվությունը չի կարող գոյություն ունենալ առանց նյութական կրիչի։ Մաթեմատիկական աբստրակցիաները, որպես օբյեկտիվ իրականություն ներկայացնելու փորձերը, կապված է ոչ թե գիտության, այլ որոշ գիտնականների շրջանում փիլիսոփայական ճգնաժամի հետ։ Աշխարհի մատերիալիստական անբացման մերժումը հանգեցնում է մետաֆիզիկական շահարկումների, որտեղ հարմար բանաձևերը վերածվում են ճշմարտության, առանց փորձարարական հաստատման անհրաժեշտության։ Քվանտային մեխանիկան չի հերքում մատերիալիզմը, այն միայն պարզաբանում է բնության օրենքները, իսկ հոլոգրաֆիկ տիեզերքի վարկածը մնում է մաթեմատիկական մոդել, ոչ թե ֆիզիկական իրականություն։ Այն որպես աշխարհի պատրանքային բնույթի ապացույց ներկայացնելու փորձերը փիլիսոփայական շահարկումներ են, ոչ թե գիտություն։ Իրականությունը գոյություն ունի օբյեկտիվորեն, անկախ դիտորդից, եւ ոչ մի իդեալիստական մեկնաբանություն դա չի փոխի։ Կիսվեք տեսանյութով ձեր ընկերների հետ, որպեսզի նրանք էլ իմանան, թե ինչպես են գիտությունը հեղաթյուրելով փորձում տարածել իդեալիստական գաղափարներ։ Պատճառնոթարկվեք այսպես կարիքին, որպեսզի բաց թողնեք նոր եւ հետաքրքիր վիդեոները։ Գրեք մեկնաբանություններում ձեր կարծիքը եւ լայքը չմոռանաք։ Կհանդիպենք։